երկտարությունները կարծես թե ակտիվացում են իրենց ջանքերը խաղաղության հաստատման քաղաքական դերահաստատման ուղղությամբ, դուք ինչ կասեք և Ռուսաստանի հետ կապված ինչպես կգնահատեք, արդյոք համապատասխան է արձագանքը հաշվառվելով նաև ՀԱՊԿ-ի ստեղծման գործոնը, որը այդպես էլ չի միջամտվում, հա՞։ Տեսեք, այո, ճիշտ եք ասում, որ ակտիվ ջանքեր են գործադրվում դիվանագիտական ոլորտում միջազգային հանրության կողմից, մասնավորապես Մինսկի խմբի համանախագահ երկրների կողմից, մասնավորապես Ռուսաստան, Ֆրանսիա, ԱՄՆ, և մենք տեսնում ենք, որ այդ երկրների միջև կա կոնսենսուս որոշակի հարցերի շուրջ, մի երկիրը կարող է միջավայրի դիվանագիտել, դա արտահայտել, մյուս երկիրը կարող է միջավայրի բաց լեզվով խոսի դրա մասին, հա, այսքան այն պաշտոնյան, բայց ընդհանուր առմամբ կա կոնսենսուս մի քանի հարցերի շուրջ։ Առաջինը, որ այս ամենը սկսվել է Ադրբեջանի և Թուրքիայի կողմից, երկրորդը, որ Թուրքիան ուղիղ կերպով մասնակցում է հակամարտությանը և դա պետք է կանգնեցվի և Թուրքիան պետք է դուրս գա այս ամենից գործընթացներից, և երրորդը, որ կան ահաբեկիչներ, գրոհայիններ, որոնք բերվել են Սիրիայից և գուցե նաև այլ կոնֆլիկտային գոտիներից, ինչի մասին երեք օրինակ Ռուսաստանի կողմից շատ հստակ հայտարարություն եղավ, նշելով անգամ կոնկրետ այն ահաբեկչական կազմակերպությունները, որտեղից այդ մարդիկ եկել են։ Եվ ասեմ նաև, որ ըստ էության այդ կոնսենսուսին միացել է նաև այս կամ այն ձևով Իրանը, որը թեև Մինսկի խմբի համանախագահ երկիր չի, բայց պարզ է, որ լուրջ դերակատարություն ունի այս տարածաշրջանում, անմիջական սահման ունի ռազմական ըստեյության, տեսեք եք դեռ կոալիցիայի մասին չխոսենք, բայց եկեք խոսենք նրա մասին, որ կա որոշակի գնահատական իրավիճակի, թե ինչ գործողություններ կձեռնարկվեն այդ գնահատականից ելնելով, արդեն սա հարցը ոչ թե ինձ է ուղված, այլ այդ երկրների ներկայացուցիչներին է ուղված, ես կարող եմ ասել մեր գործողությունների մասին, այդ երկրները իրենք են որոշում, թե ինչ գործողություն են ձեռնարկում, որքանով է արդյունավետ այդ գործողությունը, դի հանրությունը հնարավորություն կունենա գնահատելու։ Մենք տեղեկատվությունը մեր գործընկերներին ամբողջ ժամանակ հաղորդում ենք, մանրամասն տեղյակ ենք պահում, թե ինչ է կատարվում, դրա արդյունքն է նաև այդ նստակ դիրքորոշումները, որոնք հայտնվել են, ինչ գործողություններ կհետևեն, արդեն այդ երկրների որոշելիքն է, բայց ես համոզված եմ, որ այս հարցում ըստ էության բոլոր լուրջ գործող սուբյեկտների շահերը համընկնում են մեր շահերի հետ և ընդհանրապես ամբողջ տարածաշրջանի շահերի հետ, որովհետև ոչ Թուրքիայի համիջական մասնակցությունը, ոչ ահաբեկիչների ներկայությունը այս տարածաշրջանում բոլորովին չեն համապատասխանում ոչ Ռուսաստանի շահ ձեռնարկվեն արդեն այդ երկրների պատասխանատվությունը։ Իսկ ցեզ ինչ գործողություններ նաև պետք է ձեռնարկվեն, որ այդ քոչերը նաև հետևանքներ ունենան, իրավիճակ փոխվի։ Գիտեք, գոյություն ունի շատ լայն գործիքակազմ, և քաղաքական, և դիվանագիտական, և ռազմական, չեմ ուզում հիմա մանրամասնել, յուրաքանչյուր երկիր շատ լավ գիտի, թե ինքը ինչ գործիքակազմի է տիրապետում, ուղղակի մեր հասարակության համար, եթե փորձեմ մի քիչ փակագծերը բացել, դա կարող են լինել սկսած հայտարարություններից, մինչև շուտ ուրիշ պատժամիջոցներ, մինչև շուտ ուրիշ գործողություններ, հա։ Միևնույն հնչյունը որոշում էր ասել, բայց մենք տեսնում ենք, որ հակառակորդը անտեսում է այսպես, հա, Թուրքիայի հետ միասին ստեղծեն, որովհետև Ստեփանակերտը կրկին հրթիռակոչվում է։ Տեսեք, եթե միջազգային կազմակերպությունների որոշումներով, հայտարարություններով, անգամ դատավճիռներով հնարավոր լիներ կանգնեցնել պատերազմներ, այսօր երկիր մոլորակում պատերազմ չէր լինի։ Եկեք սա արձանագրենք և հասկանանք, որ պատերազմը կանգնեցվում է ոչ միայն դիվանագիտական միջազգներով, այլև առաջին հերթին ռազմական մեր հաջողություններով և մեր զինված ուժերը այժմ կատարում են բոլոր իրենց առաջադրանքները և համոզված են, որ սա հանգեցնելու է նրան, որ պատերազմը կանգնեցվելու է և կանգնեցվելու է այնպիսի պայմաններով, որոնք այսպես ասած ձեռնկուց են։ Ես այնպես ասեմ, այնպիսի պայմաններով է սա ավարտվելու, որը ամենևին ձեռնկուց է Ալիևին և Էրդողանին։ Միևնույն ժամանակ միջազգային արձագանքը շատ կարևոր է, որովհետև այն առաջին հերթին ստեղծում է որոշակի ճնշում ագրեսոր կողմի համար, ագրեսոր կողմի համար այնքան էլ հեշտ չէ շարունակել իր գործողությունները, երբ այն բոլոր կողմերից դատապարտվում է,
Եվ երկրորդը դա հիմք է ստեղծում հետագա գործողությունների համար, հա, այսինքն եթե նրանք այսօր կարող են անտեսել ինչ-որ այս կամ այն կազմակերպության որոշում, դա չի նշանակում, որ հետագայում դա հետևանքներ չի ունենա իրենց համար, կունենա եւ շատ լուրջ հետևանքներ։ Պարզորեն խոսվում է խաղապահների մասին, խոսքը մասնավորապես ռուսական խաղապահների մասին է, ինչ կարող եք ասել այս մասով և մի լրացում էլ անդադ խոսվում էր մոնիթորինգային խմբի մասին ԵԱՀԿ-ի, այս երկուսի մասով ինչ դիտարկումներ կանեիք։ Դե տեսեք, ընդհանրապես խաղապահների մասին խոսվում է շատ վաղուց, դեռևս հակամարտության ամենասկզբից խոսվում էր խաղապահների մասին և անգամ առաջին Ղարաբաղյան պատերազմի տարիներին էր խոսվում, հետո երբ որ հրադադար եղավ 26 տարի բանակցությունների ընթացքում էր խոսվում և կարծում եմ, եթե իրատեսական լիներ խաղապահների մասնակցությունը, արդեն վաղուց այդ դա տեղի կունենար, եթե մինչև հիմա տեղի չի ունեցել, նշանակում է իրավիճակը այնպիսին է, որ խաղապահների ներկայությունը գոնե առայժմ իրատեսական չէ։ Եվ ես չեմ կարծում, որ այդ ռազմական գործողությունները որևէ ձևով նպաստել են նրան, որ խաղապահների ներկայություն լինի։ Ամեն դեպքում բոլոր հարցերը քննարկվում են, որևէ հարց չկա, որի քննարկումը այսպես բացառված է։ Մինսկի խմբի շրջանակներում ցանկացած հարց կարող է քննարկվել, բայց այս պահին ես որևէ իրատեսական հեռանկար չեմ տեսնում խաղապահների։ Ինչ վերաբերում է մոնիթորինգի միջոցներին, հայկական կողմերը միշտ դրան կողմ են եղել և պարզ է, թե ինչու, որովհետև հայկական կողմերը երբեք իրենց նախաձեռնությամբ որևէ էսկալացիա չեն սկսել, որևէ նախահարցակ չեն եղել, ադրբեջանական կողմն է միշտ խափանել և հիմա մենք տեսնում ենք, թե ինչու, որովհետև փաստորեն նրանք համարում են, որ ռազմական ճանապարհով կարող է լուծվել խնդիրը։ Կարծում եմ, այս ռազմական գործողությունների արդյունքում ադրբեջանական կողմը կհամոզվի, որ ռազմական ճանապարհով այս խնդիրը լուծել հնարավոր չէ, և համապատասխանաբար գուցե նորից քննարկման առարկա կդառնա նաև մոնիթորինգի միջոցների հարցը։ Այս պահին պարզա, որ ռազմական գործողություններ են ընթանում և մի քիչ վաղ է դրա մասին խոսել։ Պանզորյան, շարունակելով խաղապահների թեման, այս թեզը այսպես հրապարակ նետվեց ռուսական մամուլի կողմից և մերձկրեմլյան շրջանակների կողմից, ինչպես նաև Ռուսաստանում բնակվող միլիարդատերներն են այդ թեզը շրջանառում։ Դուք այստեղ մեսիջ տեսնում եք Ռուսաստանը իր քարոշչամեքենայով և իր այն անձենք, ովքեր Հայաստանի հետ կապ ունեն, այդ միջոցով փորձում է Հայաստանի քաղաքական ղեկավարության ինչ-որ բան հասկացնել։ Գիտեք, ես կարծում եմ, որ ընդհանրապես ցանկացած պետություն, առավել ևս Ռուսաստանի նման գերտերություն, որը գիտենք ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի անդամ է, աշխարհի ամենամեծ պետությունն է, տարածքով միջուկային գերտերությունը և այլն, հատկապես այդպիսի պետությունը, եթե ինչ-որ մեսիջներ է ուղարկում, այդ մեսիջները ուղարկում է պաշտոնական անձանց միջոցով։ Դրա համար ես կարծում եմ, հիմա իմաստ չունի քննարկել գոնե իմ դեպքում, որպես ազգային ժողովի պատգամավոր, ես նպատակահարմար չեմ համարում քննարկել, թե ինչ են ասում լրագրողները, ինչ են ասում բիզնեսմենները, ինչ են ասում փորձագետները, այս ամեն ինչը իհարկե կարող է քննարկվել հանրության մեջ, բայց ես որպես հիմք պետք է ընդունեմ պետական պաշտոնյաների հայտարարությունները, և պետական պաշտոնյաների հայտարարությունները շատ հստակ է, դրանց հետ կարելի է ծանոթանալ, այնպես որ ինչ որ դուք ասում եք, ես կարծում եմ ավելի շատ լրագրողների ու փորձագետների քննարկման վարչակազմի, հա, այսպես գործելա ոչ նա ձեռագիրնա նախ այսպես մինչ պաշտոնական այդ պահին հասնելը փորձագետների քարոշչամեքենայի միջոցով այսպես տրամադրություններ ստեղծելը, հակառակ կողմի տրամադրություններ հասկանալը, սա ոչինչ չի ասում հայկական կողմի։ Դե տեսեք, սա ձեր ասածը ձեր գնահատականն է, ձեր վերլուծությունն է, ես կարող եմ կրկնել, որ մենք աշխատում ենք պետական մակարդակով, մեզ համար հիմք են պետական հայտարությունները, մնացածը ով ինչ մեսիջ ուղարկեց, սա գուցե փորձագետների, գուցե լրագրողների համար է, մենք ամեն դեպքում ամբողջ տեղեկատվությունը իրադարձությունների մասին հաղորդում ենք մեր գործընկերներին, մասնավորապես մեր դաշնակից Ռուսաստանին, շատ ակտիվ աշխատում ենք Ռուսաստանի հետ, Ռուսաստանը մեր դաշնակիցն է և ՀԱՊԿ-ի շրջանակներում, հա, և գիտեք, մեր դաշինքի շատ այլ գործը, ասած,
բաղկացուցիչ մասեր կան, եւ այս ամենը իհարկե կազմում է Հայաստանի անվտանգության համակարգի մի մասը։ Թե կոնկրետ ինչ գործողություններ կձեռնարկվեն, սա կախված է տվյալ իրավիճակից, եւ կարծում եմ, որ այստեղ բոլոր կողմերի միջև կա շատ հստակ, այնպես ասած, հաղորդակցություն։ Ես ես որ այն ինչ տեղի է ունենում այսօր Արցախում, չի բխում ոչ միայն Արցախի եւ Հայաստանի, այլ եւ Ռուսաստանի եւ ՀԱՊԿ-ի մնացած անդամների շահերից, որտեղ այսօր Ադրբեջանը ըստ էության Թուրքիայի, ըստ ասած, հա, Թուրքիայի հետ միասին փորձում է Սիրիայից եւ կոնֆլիկտի այլ գոտիներից այդ ահաբեկչական գործոնը տեղափոխել նախկին խորհրդային միության տարածք, ԱՊՀ տարածք։ Բերում է անմիջականորեն ոչ միայն Արցախի գոտի, այլև անմիջականորեն Ռուսաստանի սահմանների մոտ։ Եվ ես համոզված եմ, որ անկախ նրանից այս կամ այն լրագրողը ինչ է ասում, Ռուսաստանի պետական մարմինները շատ լավ տեղյակ են այս իրավիճակից, շատ լավ գնահատում են այն ռիսկերը, որը դա կարող է բերել ոչ միայն Հայաստանին, այլև Ռուսաստանին եւ ամբողջ այդ խորհրդային տարածքին, եւ դրա հիման վրա ինչ-որ միջոցներ կձեռնարկեն, իսկ թե ինչ միջոցներ կձեռնարկեն, դա արդեն իրենց գործն է, առավել եւս որ ինչպես ասացի, գործիքակազմը շատ լայն է եւ մարտադիր չէ նաեւ որ այդ միջոցները, այսպես ասած, շատ հանրային լինեն։ Ռիսկեր տեսնում եք, պարոն Զորյան, որ եթե ռուս խաղաղապահները համդ գործեն Արցախի, ինչ վտանգներ է սա պարունակում։ Գիտեք, կարծում եմ սա հիպոթետիկ հարց է, այսինքն սա մի հարց է, որը այո կարելի է քննարկել, ասենք փորձագիտական մակարդակով, լրագրողական մակարդակով, բայց մենք պետք է խոսենք իրական իրավիճակի վրա եւ նրա մասին չէ տեղի ունենում, ասպես ասած, հենց այսօր, իսկ հիպոթետիկ հարցեր կարծում եմ դեռ վաղ է քննարկել։